Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ընդունել է Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարի ղեկավարած պատվիրակությանը։ ԵՄ պատվիրակությանը երեկ ընդունել էր նաև Ադրբեջանի նախագահ։ Արարատ Միրզոյանի հետ հանդիպման ընթացքում կողմերն անդրադարձել են 44-օրյա պատերազմի հետևանքով առաջացած հումանիտար խնդիրներին, շեշտվել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական պատանների անհապաղ հայրենադարձումը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել հայ-ադրբեջանական սահմանին անվտանգության և կայունության մակարդակ բարձրացնելու ուղղությամբ քայլերի ձեռնարկման վերաբերյալ։ Միրզոյանը կարևորել է Սոչի Եռակողմ հայտարարությամբ ամրագրված և Եվրոպական խորհրդի նախագահի միջնորդության Բրյուսելյան հանդիպան արդյունքում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացումը։ Ընդգծվել է նաև հրադադարի ռեժիմի լիակատար պահպանման, ինչպես նաև Ադրբեջանի բարձր ղեկավարության կողմից ռազմատենչ ռետորաբանությունից հրաժարվելու անհրաժեշտությունը։ Արարատ Միրզոյանը կարևորել է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ և տևական կարգավորման շուրջ բանակցությունների լիարժեք վերսկսումը։ Տոյվո Կլարի պատվիրակությունը ավելի վաղ հյուրընկալվել էր անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի մոտ։ Հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացի գործարկման առաջընթացը, ինչպես նաև տարածաշրջանում տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշրջափակումը թույլ կտան զգալիորեն առաջ շարժվել Բաքվի և Երևանի միջև հարաբերությունների կարգավորման հարցում, ասված է Ռուսաստանի արտգործնախարարության հաղորդագրության մեջ։ Պետք է շուտ սկսել հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիայի հանձնաժողովի աշխատանքը, շեշտում է Ռուսաստանի ԱԳՆ-ն, ինչ վերաբերում է հարավային Կովկասի ապագային, որտեղ ակտիվ են արտաքին խաղացողները։ Ռուսաստանի արտգործնախարարությունում նշում են, կողմեն, որ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են միանալ Երևանի և Բաքվի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին, ինչպես նաև տարածաշրջանում կայունության և անվտանգության ապահովմանը, գործեն ոչ թե զրոյական գումարով խաղալու սկզբունքով, այլ հաշվի առնեն կողմերի շահերն ու երկկողմ պայմանավորվածությունները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին 5 օրով տրամադրվել է Արցակուրտ։ Պապիկյանի Արցակուրտում գտնվելու ընթացքում նրան կփոխարինի տեղակալ Արման Սարգսյանը։ Ավելի վաղ լրատվամիջոցները գրել էին, որ Պապիկյանը վաղը պատրաստվում է ամուսնանալ։ Քրիստինե Գրիգորյանը վարչապետի որոշմամբ ազատվել է արդարադատության նախարարի առաջին տեղակալի պաշտոնից։ Մարդիրամունքների պաշտպանի պաշտոնում, հիշեցնենք, իշխող քաղաքացիական պայմանագիրը հենց նրա թեկնածությունն է առաջադրել։ Հարցը ազգային ժողովի քարորիայի օրակարգում է, սակայն դեռևս չի քննարկվել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը զբոսաշրջության կոմիտեի նոր նախագահի նշանակել Սիսիան Պողոսյանին։ Պողոսյանը Կանադայի հաջողակ մարկետոլոգներից է, 2019 թվականին Հայաստանը եկել որպես կամավոր դասախոսությունները կարդում ամերիկյան համասարանի ուսանողների համար։ Նշենք, որ շուրջ 1 տարի զբոսաշրջության կոմիտեն նախագահ չուներ։ Ազգային ժողովն այսօր 56 կողմ, 8 դեմ և 16 ձեռնպատ ձայներով առաջին ընթերցմամբ ընդունել է գովազդի մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու նախագիծը։ Կառավարության այս նախագծով առաջարկվում է արգելել խաղատների և շահումով խաղերի գովազդը Հայաստանում, իհարկե որոշ բացառություններով։ 2020 թվականին միայն համացանցով կատարված խաղադրույքների ծավալը 2018-ի համեմատ ավելացել է 6, իսկ խաղացողների թիվը 3 անգամ։ Նախագծի քննարկման ժամանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը պատգամավոր Բաբկեն Թունյանը հայտնել էր, որ Հայաստանում 2021 թվականի հունվար-նոյեմբերին կատարվել է 3.2 տրիլիոն դրամի խաղադրույք։ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի և Air Arabia ընկերության համատեղ Flyar-ը Հայաստանի ազգային ավիաուղիներ ավիաընկերությունում տնօրենների խորհրդի անդամներ և նախագահ է նշանակվել։ Այսպիսով Flyar-ի խորհրդի նախագահ է նշանակվել Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի գործադիր տնօրեն Դավիթ Փափազյանը, որն ընկերության խորհուրդը կղեկավարի 3 տարի։ Իշխող քաղաքացիական պայմանագրի պատգամավորներ Քրիստինե Պողոսյանը, Վիլեն Գաբրելյանն ու Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանը անձնական երաշխավորության պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին ազատ արձակելու միջնորդություն են ներկայացրել։ Առանձնապես խոշոր չափերի յուրացում կատարելու համար մեղադրվող Տոնոյանն ու մյուս բարձրաստիճան զինվորականները, նաև բանակին հերթիռներ մատակարարած ընկերության տնօրեն Դավիթ Գալստյանը այս գործով շուրջ 3.5 ամիս կալանավայրում են։ Գործով անցնող առանցքային դեմքերից միայն գլխավոր շտաբի ներկայիս պետն է ազատության մեջ։ Իդեպ դատարանը շարունակում է քննել Դավիթ Տոնոյանի անձնական երաշխավորությամբ ազատ արձակելու միջնորդությունը։
Ավելի քան 1 տարի առաջ մահացած կոռուպցիոն հանցագործությունների համար մեղադրվող գեներալ Մանվել Գրիգորյանի ընտանիքի 10 անդամներ հրավիրվել են գլխավոր դատախազություն, ցանոթանալու իրենց պատկանող գույքի ապօրինի լինելու մասին ուսումնասիրությանը հայտնում է ազատությունը։ Ըստ պաշտոնական աղբյուրի Մանվել Գրիգորյանին պատկանող գույքի առնչությամբ իրականացված ուսումնասիրության արդյունքում է կազմվել ամփոփագիր, ըստ որի մյուս Գրիգորյաններին պատկանող գույքը ևս հանդիսանում է բռնագանձման առարկա, թե ինչ արժողությամբ գույքի մասին է խոսքը տեղեկություններ չկան։ Ալեք Գենիգոմշյանը ուշագրավ հայտարարությամբ է հանդես եկել ՊՊՑ գնդի գործով ոստիկանի սպանության համար դատապարտված Արմեն Բիլյանի և Սասնա Ծռեր խմբի անդամների վերաբերյալ։ Նա հայտարարել է, ոստիկանին սպանողը Բիլյանը չէ, այդ մասին գիտեն բոլորը, խմբի անդամները, քննիչները, դատախազությունը և այլն, ավելին նրանք գիտեն իսկական կրակողի ինքնությունը։ Գենիգոմշյանը հարց է բարձրացրել, ինչու Ժիրայր Սեֆիլյանը և խմբի մյուս ղեկավարները համառորեն պարտակում են ճշմարտությունը։ Գենիգոմշյանը հավելել է, Արմեն Բիլյանը պատրաստվում է հայտարարություններով հանդես գալ, որոնք վստահեցնում եմ, ուժեղ հարված են լինելու ձեր բարոյական, հետևաբար քաղաքական վարկին, ասեմ, որ հայտարարության մեխը լինելու է դեռ 2016-ից Գագիկ Մկրտչյանի վիրավորման, այնուհետև մահվան քնչական գործով ձեր և իշխանությունների միջև կայացած գործարքի մասին պնդումը, նշում է Գենիգոմշյանը։ Միացյալ Նահանգների կոնգրեսական Ջիմ Բենքսի կողմից ներկայացված Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր օրինագծում ուշագրավ անուններ են հայտնվել։ Այս նախագծով առաջարկվում է պատժամիջոցներ սահմանել ոչ միայն Ռուսաստանի քաղաքական վերնախավի նկատմամբ իդեմս Վլադիմիր Պուտինի, այլ նաև լրագրողների և գործարարների։ Ցանկում են հայտնվել ՌՏ Ռուստալիքի գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյան, ինչպես նաև գործարար Ռուբեն Վարդանյանը, որը քաղաքական հավակնությունները ներկայացրել Հայաստանում։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Բեկում չի ակնկալում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ այսօր Ժնևում կայանալիք բանակցությունների, սակայն հույս ունի լսել, թե ինչի է հասել Մոսկվան Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի հետ վերջին խորհրդակցություններից հետո։ Միացյալ Նահանգների և Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարների հանդիպումը Ժնևում կսկսվի կեսօրին մոտ։ Բանակցությունների արդյունքներով Լավրովն ու Բլինքենը նախատեսում են առանձին մամուլի ասուլիսներ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հայտարարել է, որ Անկարան ցանկանում է դեմ-առ-դեմ հանդիպում կազմակերպել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու միջև։ Էրդողանը նաև խոսել է Ուկրաինայի առաջիկայում նախատեսված իր այցի մասին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Գազպրոմի ղեկավար Ալեքսեյ Միլերին աշխատանքի հերոսի կոչում է շնորել։ Միլերը հունվարի 31-ին կդառնա 60 տարեկան, նա պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին և 4-րդ աստիճանի շքանշանով, ինչպես նաև հայրենիքին մատուցած ծառայությունների համար 2-րդ աստիճանի մեդալով։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը վերածվել է նախագահ Ռեջեփ Էրդողանի արդարություն և զարգացում կուսակցության գաղափարական կոմիսարիատի, այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգներում Թուրքիայի նախկին դեսպան Նամըք Թանը։ Թուրք դիվանագետի խոսքով Թուրքիայի արտգործնախարարություն այսօր դուրս է մնացել քաղաքականության մշակումից։